Լևոնջա նախ լավ խաղացիք, հիանալի խաղացիք իմ կարծիքով, ուղղակի ինչը պակասեց այսօր հավաքականին։ Ինչը պակասեց, երևի բախտը, ինչ որտեղ բախտը, ինչ որտեղ մի երկու տեղ սխալվեցինք, եթե մենք գոլը վերջում խփենք, առանց հիանալի շանս ունեցած, այդ գոլը եթե խփենք, կարող ենք դաժե հաղթել։ Մրցավարության վերաբերյալ ինչ կասեք։ Իմ կարծիքով սխալ էր գնալ երկրորդ կարդը, որովհետև երկու անգամ իրար հետևից դաժե որ ֆոլ էր, դեղից ցույց չեն տալի, ու էլի մի քանի պահ, բայց չի կարելի իմ ասել, որ մրցավարի պատճառով կրվան, որովհետև էլի մրցավարը տենց արեց 10 հոգով մեկ շանս ունենք, կարանք հաղթեինք, հենց որ ես չեմ ասել, որ դի մրցավարի։ Իսկ ինչ ասեց մարզիչը խաղից հետո։ Շնորհակալություն հայտնեց, ասեց շատ ապրեք ձեր աշխատանքի համար, շատ լավ խաղացիք, գլուխները դարձրեք ու մնայիք հաջող խաղ։ Իսկ խաղի բարելավում նկատվեց Ռումինիայի հետ խաղից հետո։ Իհարկե նկատվեց, փորձեցինք։ Մենք ամեն ինչ փորձեցինք, բոլորը սերան պայքարեցինք, էլի կարմիր կարդունես ինչ որտեղ խանգարեց, հաստատ ավելորդ չներ, չունենայինք ինչ կարմիր կարդը, բայց էլի 10 հոգով ամեն ինչ փորձեցինք, երկան կարողացինք։ Նկատեցիք։ Նկատեցինք, շատ շնորհակալ ենք Ապրեն, որ խանեկել են մեր կողքինեն։ Լևոն, հոգեբանական առումով, հոգեբանական առումով ինչպես է, հոգեբանական առումով բարձր, որ հիմա շատ վատա, առանց այդ վերջաբանական ծանր իրավիճակեր, սա էլ գումարվեց, հաջորդ խաղը նոյեմբեր ամսին է, ինչ եք ասում եք վերականգնվել տրամադրվել։ Դե պետք է հիմա մենք ակումբներում խաղանք, փորձենք ամեն ինչ օրին, որ ես հաջորդ խաղին մոտենանք։ Գեցեք, գեցեք։